Մի տեղ էսպես է, մի տեղ էնպես է, իհարկե հասկանալի է, բայց եթե նայում ենք, քանի տեղ է հատկացվում և ամբողջ հանրապետությունում քանի տեղ է լրացվում, նշանակում է, որ մենք ունենք կատաստրոֆիկ վիճակ։ Այո, կառավարման ֆակուլտետներ տարբեր տեղեր կան, բայց անասնաբուժության ընդհանրապես մի տեղ կա։ Եվ դուք գիտեք, տար վերջի տարիներին քանի մարդ է դիմում անասնաբուժության և անասնաբուժության ֆակուլտետ։ Վերլագրերի հետ կապված ես մի քանի անգամ հարցրեցի, այնպես որ ստեղ բանավոր խոսքի խնդիր չէր, բայց քանի որ կոռեկտության մասին հարցրեցիք, եկեք մի կոռեկտության մասին ես հարցնեմ։ Վերջերս մամուլում տեղեկություն տարածվեց, որ ձեր տեղակալը արգելել է երեխաներին երգել և հայհուրել է Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին։ Խնդրում տեղեկացնեք, և հերքում ոնց որ թե չեմ տեսել, խնդրում տեղեկացնել, այդ կոռեկտության հարցը քննարկվել է ձեր նախարարությունում, թե չէ, թե դա մշակույթի հետ ոչ մի կապ չունի։ Շնորհակալություն։ Ուրեմն նախ ասեմ, որ ֆրանսիական համալսարանի տեղերի հատկացման խնդիր մենք չունենք, համալսանը ինքն է որոշում տեղերը, և եթե դուք նայեք պետպատվերի տրամաբանությունը, որի մասին ես խոսեցի իմ ուրեմն զեկույցի ժամանակ, մենք շարունակական այդտեղ քաղաքականություն ենք կիրառում պետության կողմից ֆինանսավորումը հատկացնելու այն ուղղություններին, որոնք գերակա են, և ավելի քան 55%-ը 23 թվականին ԲՏՃՄ ուղություններով էր, և ամեն տարի մենք հետևողականորեն նվազեցնում ենք տեղերը այն ուղություններով, որտեղ որ գտնում ենք, որ կարիք չկա, ուրեմն պետության ֆինանսավորման, և եթե որևէ մեկ ուզում է այդ ուղությամբ սովորել, ապա կարող է նաև սեփական ֆինանսավորմամբ այդ կրթությունը ստանալ, և այդ տեղերի քաղաքականությունը շարունակաբար վարվում է։ Ես խորհուրդ կտամ, վերցրեք օրինակ կառավարության վերջին 3 տարիների որոշումները, և տեսեք, թե ինչքան է պակասում տեղերի թիվը, հենց ձեր ասած ավելորդ ուրեմն անիրատեսական պլանավորումները բուհերի հետ աշխատանքի արդյունքում կրճատելու հետևանքով։ Իսկ անասնաբուժության մասին մենք ավելի քան տեղեկացված ենք, ես նույնիսկ իմ զեկույցում նույնպես նշեցի, որ մկու ոլորտում օրինակ նախորդ տարվանից հենց գյուղատնտեսության գծով և այս կարևոր ուղություններով կրթաթոշակային նոր ծրագիր ենք դրել, և հենց անասնաբուժության գծով դիմորդների աճ ենք գրանցել էական, և այդ թվերը նույնպես հասանելի են, կարող եք նայել, սա աշխատանք է երկար, բայց ամեն տարվա արդյունքով դինամիկա կա, և այդ դինամիկան դրական է։ Ինչ վերաբերում է կոռեկտությանը, նախեն ինչ վկայակոչեցիք, և այդ մասին փոխնախարարը տվել է բավականին ծավալուն պարզաբանումներ, որոնք հրապարակվել են, ցավում են, որ չեք տեսել, պետք է ասեմ, որ այն ինչ վկայակոչում եք ամբողջությամբ սուտ է, որևէ մեկին չի արգելվել ելույթ ունենալ, որևէ մեկին չի արգելվել ելույթ ունենալ, և եթե որևէ մեկը որոշել է ելույթ չունենա, դա իր խնդիրն է, և դա բարդել որևէ այլ կառույցի վրա ուղղակի անարդար է։ Ինչ վերաբերում է հայհոյանքներին, հայհոյանքներ հնչել են, բայց բոլորովին այլ կողմից և մեր ուղղությամբ։ Իսկ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ներկայացուցիչները չեն հայհոյում, և նման բան ուղղակի տեղի չի ունեցել։